Ինչ վարչապետ է տվեց ոսկե մեդալ։ Ֆերմեր Գնունի Անտոնյանն իր հետ Քարակերտ համայնք կտանի վարչապետի հուշամեդալը։ Գյուղատնտեսության աշխատողի օրվա գյուղատնտեսության բնագավառում ունեցած հաջողությունների համար պարգևատրվեց։ Ֆերմերն ասում է, որ հանրապետությունում ամենաշատ ծիրանն ինքն է արտադրում, սեզոնին մոտ 700 տոննա։ Գյուղատնտեսության մեջ եւ աշխատասիրությունը եւ գրագիտությունը շատ կարեւոր է։ Կին գործարար Վիկտորի Ասլանյանը ևս վարչապետից մեդալ ստացավ գյուղատնտեսության ոլորտում հաջողությունների համար։ Շատ ազգանվեր գործ ենք անում ոգևորվածությամբ եւ մեծ պատասխանատվությամբ։ Եկող տարի Արցախի տակառներում պահված կոնյակ առաջին անգամ կշշալցեն ու սպառողին կներկայացնեն։ Խմիչքների իրացման շուկան էլ ընդլայնվել է։ Եվրոպա, Չինաստան, Միացյալ Նահանգներ, Կանադա, Ռուսաստան։ Տուրախ ենք, որ կարող ենք մեր տեղը որպես հայկական որակյալ գինի արտադրողներ տեղներից գտնենք։ Կառավարության նպատակը գյուղատնտեսության արդյունավետությունը բարձրացնելն է։ Դրա համար ըստ Կարեն Կարապետյանի անհրաժեշտ բոլոր նախադրյալները կան։ Գյուղ տեխնիկայի ֆինանսական վարձակալության, հակակարգտային ցանցերի ներդրման, կաթիլային ոլորտման համակարգերի ներդրման համար տրամադրում ենք մատչելի 2%-անոց վարկեր։ Պետական սուբսիդավորմամբ եւ ճկուն մարման ժամկետներով։ Մթերումների համար ապահովել ենք 3%-անոց վարկեր պետական սուբսիդավորմամբ։ Գյուղատնտեսության զարգացման ճանապարհին բազմաթիվ խնդիրներ կան։ Վարչապետը թվարկեց միայն մի մասը՝ ոռոգման ջրի պակաս, զոնինգը, չմշակվող հողեր, արտադրողականության եւ արդյունավետության պակաս։ Միասին պարբերաբար պետք է քննարկենք թե խնդիրները, թե զարգացման ուղիները։ Սա է այսօրվա տրամաբանությունը, պետությունը եւ մասնավորը պետք է միասին քրտնաջան աշխատեն զարգացնելու բոլորիս համար այս կարևորագույն ոլորտը։ Երկրի գլխավոր գյուղատնտեսը հրթիռային հակակարգտային կայանների էֆեկտիվությանն անդրադարձավ։ Ռուսաստանում դրանք փորձարկել են, ասում է, Հայաստանում էլ դրանք իրենց կարդարացնեն։ Իհարկե կարգտապաշտպան ցանցն է 100%-անոց ապահովում, որի ծրագիրը մենք ունենք, բայց դե մենք ունենք դաշտեր, որտեղ կարգտապաշտպան ցանցով չի լինի ծածկել եւ պահպանվել կարգտից։ Դրա համար միակ տարբերակը դա որևիցե այսպես տեխնոլոգիաներ կայաններ ունենալը։ Գյուղատնտեսության նախարարը տեղեկացրեց, հաջորդ տարի մինչև հուլիսի 1-ը ամբողջ հանրապետությունը կանցնի սպանդանոցային մորթի։ Այդ նպատակով համայնքներին տարածքներ կտրամադրվեն։ Տրամադրում ենք այժմ ֆինանսական ռեսուրսներ, որը թույլ է տալի ներդրողին ավելի շահագրգիր դառնալ այդ ծրագրին մասնակցելու, եւ կան շատ մասնակիցներ։ Գյուղ ոլորտի մասնագետները վստահեցնում են, ագրոբիզնեսը շահութաբեր է, ներդրումները վերադառնում են մինչև 4 տարվա ընթացքում։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։